2021 թվականը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության համար հագեցած տարի էր։ Այլընտրանքային ռազմավարական կարևորագույն նշանակության ճանապարհների կառուցումից մինչեւ թիմ ընտրություններ, համայնքների խոշորացում, ճանապարհաշինարարություն եւ այլն։ Ինչ է հասցրել նախարարությունն իրականացնել այս տարվա ընթացքում եւ ինչ ակնկալել 2022-ին, կպարզենք նախարար Գնել Սանոսյանի հետ զրույցում։ Բարև ձեզ, պարոն նախարար, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Սկսենք հենց այս հարցից, պարոն նախարար, ինչպիսին էր 2021-ը նախարարության համար և ինչ եք հասցրել իրականացնել այս տարվա ընթացքում։ Սկսենք նրանից, որ նախարարության միավորման գործընթացից ի վեր, երբ որ նախարարությունը այսքան մեծացավ, բոլոր տարիները միշտ հագեցած է, աշխատանք շատ կա և բազմաթիվ կարևոր ոլորտներ է ներառում մեր նախարարությունը, բայց 21 թվականը ընթացիկ գործերին զուգընթաց նաև աչքի ընկավ մի շարք չպլանավորված աշխատանքներով։ Եվ այդ չպլանավորված աշխատանքները երբեմն մեր գրաֆիկի մեջ փոփոխություններ են մտցնում, բայց դրանք հաճախ անվտանգային ռազմավարական կարևոր ենթակառուցվածքային ծրագրեր են, ուստի դրանք պետք է կյանքի կոչել և պետք է ուրախությամբ փաստել, որ շատ ծանր դժվարի տարի է տարին լինելու զատ, նաև կարողացանք նման ծրագրերը, որոնք պլանավորված չէին, կյանքի կոչել։ Պարոն նախարար, կարող եմ նշել, որ Տաթև աղվանի այլընտրանքային ճանապարհը ամենակարևոր ծրագիրն էր նախորդ տարվա, որ նախարարությունը իրականացրել է։ Մենք նման մի քանի ռազմավարական ծրագիր ենք ունեցել, որոնք յուրաքանչյուրը կարևոր է, իհարկե Տաթև աղվանի դերը շատ կարևոր է և պետք է ուրախությամբ փաստել, որ այդ հատվածում փաստորեն մենք այլընտրանքային ճանապարհի կարիք ունեինք և 3 շինարարական կազմակերպությունների միջոցով, ներդրված ուժերի համադրման միջոցով կարողացանք ճանապարհը կյանքի կոչել և հիմա տեղի ունենում այդ ճանապարհի լավարկման պրոցես, այսպես ասած, մենք ճանապարհի որոշ հատվածներում ունենք խնդիրներ, խնդիրները կարող ենք երկու մասի բաժանել, խնդիրներ, որոնք արագ կառուցման հետևանքով են, տեղային թերություններ են, որոնք կլրացնենք, և ավելի մեծ բնույթի փոփոխություններ, մեկը վերաբերում է Վերին Խոտանան գյուղը շրջանցող հատվածի կառուցմանը, մյուսը հաշվի առնելով, որ Տաթև աղվանի ճանապարհի գլխավոր դժվարությունը Տաթևի ձորի հատվածում է, ոլորաների, մենք նախաձեռնել ենք Տաթև լծեն ամբողջովին նոր 20 կիլոմետրանոց ճանապարհի կառուցումը, որը հիմա ակտիվ շինարարական փուլում է, և հույս ունենք կարողանա սկսել ասֆալտապատումը և 22 թվականին ավարտել, որը կբերի նրան, որ անչափ կարևոր այդ այլընտրանքային ճանապարհը շատ ավելի կարևոր դերակատարում կունենա։ Պարոն Սանոսյան, քանի որ այս ճանապարհից ենք խոսում, երբ որ ավարտվեց ճանապարհի կառուցման աշխատանքները, շատերը խոսում էին, որ ձմռանը դժվար է լինելու բեռնատար մեծ մեքենաների համար։ Քանի որ ձմռան կեսին ենք արդեն հասել և տեղումներ եղել են, արդյոք բեռնատար մեքենաների համար դժվար անցանելի է ճանապարհը, ինչպես խոսվում էր, ինչ-որ դժվարությունների հանդիպում են, թե ոչ։ Դժվարություններ կա, բայց մենք դժվարությունների զուգընթաց փորձում ենք այդ դժվարությունները հաղթահարել, հատկապես բավական ուժեր ենք կենտրոնացրել այդ ճանապարհի սպասարկման հետ կապված, նաև տարբեր գերատեսչական ընկերություններ են այդ հարցերում օգնում, մենք շինարարներին որոշակի լրացուցիչ, նաև սպասարկող ընկերություններին ֆինանսներ ենք նախատեսում տրամադրել, որպեսզի կարողանան ճանապարհը պատշաճ վիճակի պահել, դեռ այս պահին մեծ դժվարությունների չենք հանդիպել, եղանակային պայմանները ցույց կտա, հնարավոր ամեն ինչ կանենք ճանապարհը ամբողջ ծմեր նորմալ երթևեկելի պահել, բայց գլխավոր խնդիրը մենք կլուծենք, երբ որ Տաթևից դեպի Լծեն ուղղությունը կառուցենք։ Կապան ճակատենի փակվելուց հետո, պարոն նախարար, մենք 6 գյուղերի ճանապարհի խնդիր ունեցանք մարզկենտրոնի հետ։ Դժվար էր կապը, 2.5 ժամ պետք է մեղրիով գնային փաստորեն։ Դուք անմիջապես սկսեցիք նոր ճանապարհների կառուցում այս 6 գյուղերի համար։ Ինձ հետաքրքիր է, որ փուլում եք հիմա, ուր եք հասել և երբ կավարտվի այս գյուղերի ճանապարհների շինարարությունը։ Դուք ճիշտ եք, այդ դժվարությունը առաջացավ և մենք 2 process նախաձեռնեցինք, մեկը ժամանակավոր բնույթ կրող, մեկը հիմնական։ Ժամանակավոր բնույթ կրող աշխատանքը հետևյալներ, Կապանից դեպի Գեղանուշ և Գեղանուշից դեպի Ճակատեն ճանապարհներ, որը անտարային հատվածներով է անցնում, որի մի մասը կար անտարային նեղ կացաներով ճանապարհեր, և մենք արագ շինարարական ընկերություններին մոբիլիզացրեցինք, որպիսի այդ ճանապարհը անցանելի դարձնենք, և այդ հատվածով մեր 6 գյուղերը կապ ունենան Կապանի հետ։ Հիմա կարող եմ ասել, որ ամբողջ հատվածում աշխատանքները արվել են, որտեղ կարիք կար խճապատման խճապատվել է, նաև մենք 2 մեքենա տրամադրեցին Կապանի համայնքապետարանին միջգերատեսչական հանձնաժողովի կողմից, որպեսզի
մեր քաղաքացիներ նաև երբեմն կարիք չունենան անձնական մեքենաներով անցնելու այդ ճանապարհը, այլ կանոնավոր ուղևորափոխադրումներ ունենք, բայց զուգահեռ կառուցվում է հիմնական ճանապարհ, դա Կապան Ճակատեն ճանապարհն է, երկու կողմից ենք այսպես ասած աշխատում եւ առաջիկայում երկու շինարարները այսպես կհատվեն միմյանց, այսինքն կմոտենան, հողային պաստառը պատրաստ կլինի, այս ճանապարհը նույնպես մենք տանում ենք նրան, որ գարնանը սկսենք ասֆալտապատման աշխատանքներ։ Այսինքն տարվա կեսին ճանապարհները պատրաստ կլինեն արդեն։ Այո, կսկսենք գարնանից ասֆալտապատել եւ մենք ունենանք Կապան Ճակատեն հին ճանապարհին զուգահեռ ամբողջովին նոր կառուցված ճանապարհ։ Քանի որ ճանապարհներից ենք խոսում, պարոն Սանոսյան, կառավարության 2021-26 թվականների ծրագրում ամրագրված է, որ տարեկան պետք է կառուցվի առնվազն 500 կիլոմետր երկարությամբ ճանապարհ։ Այս տարին ամփոփելով, կարող ենք վիճակագրություն ներկայացնել։ Տեսեք, նախարարությունը մի քանի ծրագրեր ունի եւ այդ ծրագրերից մեկը ավելացավ նաեւ այլ նշանակության ճանապարհների կառուցումը այս տարի։ Նախարարության կողմից իրականացված բոլոր ճանապարհաշինարարական աշխատանքները, որոնց մի մասը նաև հողային գրունտային աշխատանքներ են, եթե միավորենք, խոսքը 571 կիլոմետրի մասին է։ Մյուս կողմից պետք է նշել, որ նախարարություն, մարզպետարաններ, համայնքներ համագործակցության արդյունքում սուբվենցիոն ծրագրերով իրականացվել է 190 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքներ եւ 40 կիլոմետր սալիկապատման աշխատանքներ, եթե բոլորը միավորենք, մոտ 800 կիլոմետր այս տարի Հայաստանում ճանապարհ է կառուցվել։ Այսպիսի թիվ եղել է մեր պատմության մեջ, պարոն Սանոսյան։ Կարծես մենք ամեն հաջորդ տարի, վերջին 3 տարիներին ամեն հաջորդ տարի մեր արջև դրված խնդիրը գերակատարում ենք եւ ամեն անգամ ավելի մեծ թիվ ունենք, քան նախորդ տարին։ Դա մի քանի կոմպոնենտ ունի, մյուս կողմից մեր նախագծող ընկերությունների կարողություններն է ավելանում, շինարարական ընկերությունների եւ իհարկե գերատեսչական կարողությունները, որը բերում է նրան, որ կարողանում ենք մեր արջև դրված խնդիրը կատարել։ Քանի որ սուբվենցիաներից խոսեցիք, պարոն Սանոսյան, ես որպես ոլորտը լուսաբանած լրագրողներից մեկը այս տարվա ընթացքում եղել եմ Հայաստանի բոլոր մարզերում սուբվենցիաների հետքերով, այնպիսի համայնքներում, որտեղ 50 տարի ճանապարհ չէր կառուցվել, որտեղ երբեք մանկապարտեզ չէր եղել, որտեղ ջրի, ոռոգման ջրի խնդիր կար եւ այս ամենը լուծվում էր սուբվենցիոն ծրագրերով։ Եկեք ամփոփենք այս տարվա սուբվենցիոն ծրագրերը։ Նախ պետք է ասել, որ 21 թվականի սուբվենցիոն հայտերը աննախադեպ շատ էին, 678 հայտ է ստացել կառավարությունը, ավելի շատ է ստացել, 678 հայտ հաստատել է եւ համաձայնություն տվել, որ կֆինանսավորի։ Դրանից հետագայում մրցույթների արդյունքում սկսել է process տեղ ունենալ մոտ 600 վայրերում, այսինքն 600 շինարարական հրապարակներում եւ մոտ 250 նախորդ տարվանից անավարտ մնացած շինարարական process-ներ ունեինք, սուբվենցիոն ծրագրեր։ Այս պահի դրությամբ մենք ունենք նախորդ տարվանից ավարտված այդ 250 ծրագրերը եւ մոտ 350 ծրագիր այս տարվանից, ընդհանուր առմամբ մոտ 600-602 ծրագիր կա, որոնց համար կառավարությունը 13 միլիարդ դրամից ավել գումար է հատկացրել։ Շատ լավ, պարոն նախարար, քանի որ այս տարի համայնքների խոշորացում տեղի ունեցավ, հետաքրքիր է այս ֆոնին սուբվենցիոն ծրագրերը շատ ավելի հեշտ կիրականացվեն խոշորացումից հետո, թե ավելի կդժվարանա process-ը, ինչպես է լինելու։ Մենք հիմա ընդամենը միջանկյալ դժվարություն ունենք հաշվի առնելով համայնքների միավորման, խոշորացման գործընթացի, ընտրությունների եւ կազմավորման հետ։ Այդ դժվարությունը ժամանակավոր է, միջև իրավաբանորեն խոշորացված համայնքը կազմավորվի եւ նախորդ համայնքների բնակավայրերի պարտավորությունները կարողանա իրականացնել, եւ մենք հույս ունենք եւ թվերն ու փաստերն էլ դա են հուշում, որ հաջորդ տարիներին շատ ավելի հեշտությամբ կարողանանք մեծ ծավալի աշխատանքներ իրականացնել, հաշվի առնելով, որ մեր միավորված համայնքների կազմում կային բնակավայրեր, որոնք մեծ բյուջե չունեն եւ չէին կարողանում ծրագրերի դիմել, հիմա խոշորացված համայնքը ֆինանսապես ավելի ուժեղ է եւ կկարողանա այդ բնակավայրերին ընդգրկել ծրագրերի մեջ։ Մենք նաեւ սուբվենցիոն ծրագրերի այդ գործընթացը կարգը անընդհատ փորձում ենք կատարելագործել, հիմա 2-3 նոր նախաձեռնություն կա, փորձում ենք այլ ուղղություններ, այսպես ասած, շահագրգռել, որպեսզի համայնքները ներառեն դիմեն։ Եվ այս տարի հավանաբար մենք նաև կամփոփենք ու նոր կփորձենք մանկապարտեզների հետ կապված նոր մեթոդներ կիրառել, որպեսզի մեր համայնքներին շահագրգռենք, հատկապես այն բնակավայրերում, որտեղ մանկապարտեզ չկա, այդ բնակավայրերում մանկապարտեզ կառուցենք։
Շատ լավ, պարոն նախարար, կառավարության 2021-2026 թվականի ծրագրում խոսվում է առաջիկա 5 տարիներին Հայաստանում 15 ջրամբար կառուցելու մասին։ Այ հետաքրքիր է, հիմա մենք ինչ փուլում ենք։ Վեդի ջրամբարը այդ 15 ջրամբարների շարքում չէ, վեդի ջրամբարը բավական ակտիվ տեմպով կառուցումը շարունակվում է, իհարկե որոշակի խնդիրներ են եղել կառուցման ընթացքում եւ ժամկետի մեջ այսպես ասած չենք տեղավորվել, բայց հաջորդ տարի վեդի ջրամբարի կառուցումը կավարտենք, մյուս ջրամբարը, որը ենթադրվում է, որ գարնանը կսկսվի շինարարական աշխատանքները, դա երկար սպասված Կապսի ջրամբարի կառուցումն է, իսկ մնացած փոքր ջրամբարների 15 ջրամբարների մասով մենք ունենք հետևյալ պատկերը։ Հիմա մենք ակտիվ կերպով եւ գրասենյակային եւ դաշտային աշխատանք ենք անում, ֆիքսում ենք այն ջրամբարները, որոնք կան, ինչ խնդիրներ կա այս տարիների ընթացքում, ինչ փոփոխություններ կա, սկսած բնության մեջ, սկսած գետի հոսքում, սկսած ջրի քանակ եւ նման այլ խնդիրներ, եւ առաջիկայում հունվար, փետրվար ամիսներին պատրաստվում ենք հայտարարել այդ ջրամբարների նախագծման մրցույթները, երկուսի պարագայում նման մրցույթի արդեն պատրաստվում ենք, մյուսները կհայտարարենք եւ հերթականությամբ առաջ կգանք։ Շատ լավ, 2022-ին ինչ ակնկալենք ձեր նախարարությունից։ Մի քանի ռեֆորմային լուծումներ պետք է ակնկալել տարբեր ոլորտներում, դա լինի տրանսպորտային ոլորտում, դա լինի ներքի ոլորտում, ավիացիոն ոլորտում ենք լրջագույն խնդիրներ ունենք եւ հիմա կոնկրետ հստակ քայլեր ենք նախաձեռնում, եւ իհարկե մնացած բոլոր ոլորտներում մենք ունենք ընթացիկ աշխատանքներ, որոնք կանեն, ունենք բավական հավակնոտ ծրագրեր, եւ մեր առջեւ խնդիր է դրված այդ հատվածները նույնպես կյանքի կոչել։ Էներգետիկ ոլորտում լրջագույն փոփոխություններ պետք է ակնկալել 22 թվականին, այնպես որ բազմաշերտ է մեր ոլորտը, պետական գույքի կառավարումը, միգրացիայի հետ կապված հարցերը, եւ բոլոր ոլորտներում կարեւոր է, որ մենք կառավարության ծրագրում ունենք հստակ նախանշված, որ ոլորտում ինչ պետք է անել, եւ այսպես ասած բավական լավ նախապատրաստվել ենք 22 թվականին ակտիվ աշխատանքային տարի ունենալու։ Քանի որ նոր տարին արդեն սկսվել է, պարոն Սանոսյան, ինչ կմաղթեք մեր հայրենակիցներին այս տարի։ Բոլորին պետք է առողջություն մաղթեմ եւ որոշակի նաեւ համբերություն մեր ոլորտի հետ կապված, գիտեմ, որ մարդկանց ակնկալիքները շատ են, գիտեմ, որ մարդիկ առաջնահերթ ենթակառուցվածքների հետ առնչություն ունեն, գիտեմ նաեւ, որ սպասում են, որ շատ ավելի արագ ենթակառուցվածքային հարցերը կլուծվեն, բայց պետք է ասել, ինչքան էլ մենք արագ տեմպ ենք կարողացել հաղորդել, այնուամենայնիվ կան դեռ չլուծված խնդիրներ, բայց տեմպը, կարծում եմ, մեզ բոլորիս թույլ է տալիս մտածելու, որ առաջիկա 2-3 տարիների ընթացքում մենք Հայաստանի որևէ բնակավայրում լրջագույն ենթակառուցվածքային խնդիրներ կամ չենք ունենա, կամ շատ մասնակի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 2021-ը ամփոփեցինք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։